Սիրելի բարեկամներ, Հնդկաստանը պաշտոնապես մտնում է, այսպես ասած, լուրջ և թեժ խաղի մեջ. Հնդկաստանի պաշտպանության նախարարությունը այնպիսի աղմկահարույց հայտարարությամբ և առաջարկով է հանդես եկել, որը ընդամենը րոպեների ընթացքում իրար է խառնել Ադրբեջանի և Թուրքիայի ամբողջ ռազմաքաղաքական էլիտային։ Այս պահին Ադրբեջանում հայտարարվել է ազգային անվտանգության արտահերթ շտաբ նիստ, որտեղ պետք է քննարկվեն Հնդկաստանի գործողությունները։ Հնդկաստանի զինված ուժերի դիրքորոշումը Հայաստանի նկատմամբ իսկապես անսպասելի էր նույնիսկ մեզ համար։ Ընդդիկները կարծես թե որոշել են տարածաշրջանում լուրջ խաղացող դառնալ, հակառակ դեպքում այնպիսի զինատեսակներ և այնպիսի առաջարկներ, որ արել են նրանք, անհնար էր պատկերացնել։ Ինչ են ասել հնդիկ պաշտոնյաները և ինչպիսի հզորագույն փաթեթ է պատրաստվում առաջիկայում ուղարկվել Հայաստան, սա իսկապես դարի նորություն կարելի է համարել։ Եվ այսպես բարեկամներ, պարզվել է, որ ժամանակին լրատվամիջոցներում հայտնված տեղեկությունը իսկապես համապատասխանում է իրականությանը։ Շատ կարճ և համառոտ անդրադարձ կատարենք այդ կարևորագույն հատվածին և միանգամից անցնենք գլխավորին և այն անակնկալներին, որ արել է Հնդկաստանը։ Առաջիկա ամիսներին Դելին հնդկական արտադրության սպառազինության շատ մեծ խմբականակ կմատակարարի Հայաստան։ Հիշեցնենք, որ այս մասին պնդում էր Հնդկաստանում լույս տեսնող թերևս ամենահեղինակավոր ընդ որում անգլելեզու գործարար պարբերականը Economic Times անունով։ Զինելով Հայաստանը, վերնագրված տվյալ հոդվածում հնդկական թերթը պնդել է, որ մատակարարվելիք սպառազինության թվում են լինելու հակատանկային հրթիռներ, ինչպես նաև համազարգային կրակի պինակակոչվող ռեակտիվ համակարգեր։ Թերթի փոխանցմամբ Երևանի և Դելի միջև զենքերի ձեռքբերման շուրջ պայմանագիրը ստորագրվել է վաղուց, սակայն այսքանով պարզվել է հնդիկները չեն սահմանափակվել և նոր առաջարկով են հանդես եկել Հայաստանին, ինչին կդրադառնանք քիչ անց։ Թեև Հնդկաստանի կառավարությանը մոտ կանգնած աղբյուրները Economic Times-ին խուսափել են մատնանշել մատակարարվող սպառազինության ընդհանուր արժեքը, սակայն լրատվամիջոցներին հաջողվել է բացահայտել իսկապես անհնարին թվացող տեղեկություն։ Գուցե սատերի համար սա իսկապես անհավատալի թվա, բայց պարզվել է, որ այդ գործարքի ընդհանուր արժեքը ոչ թե եղել է շուրջ 260 միլիոն ամերիկյան դոլար, ինչպես նախկինում էր, այլ գրեթե կրկնակի, սակայն այս տեղեկությունը դեռևս պաշտոնապես չէ։ Հայաստանի Հանրապետության կողմից պինակահամակարգերի հնարավոր ձեռքբերման մասին առաջին անգամ սկսեցին խոսել դեռևս 2018 թվականի ամռանը, երբ Հնդկաստան ժամանած հայկական ռազմական պատվիրակությունը ակնհայտ հետաքրքրություններ ցուցաբերել այս զինատեսակի հանդեպ։ 2018-ին Times of India հայտնի թերթը տեղեկացնելով, որ Հնդկաստանում գտնվող հայկական պատվիրակությունը դրանից մեկ ամիս առաջ այցելել էր Ռաջհաստան նահանգում գտնվող փոխրանի ռազմավարժարան, որտեղ հայ զինվորականները հետևել էին պինակահամակարգելի կրակային վարժանքներին, արդյունքները գերազանց էին։ Գաղտնազերծված տեղեկության համաձայն, տվյալ համակարգերը հնդկական բանակի զինանոցում են հայտնվել դեռևս 2000-ականներին։ Հնդկական աղբյուրների փոխանցմամբ Հայաստանի վաճառված ռեակտիվ համակարգերի հեռահարությունը հասնում է 60 կիլոմետրի, դրանցից յուրաքանչյուրն ի վիճակի 44 վայրկյանում, ընդամենը 44 վայրկյանում 12 հրթիռ արձակել։ Նախատեսված է հակառակորդի անձնակազմը, ծանր տեխնիկան, ինչպես նաև հրամանատարական կետերը ոչնչացնելու համար։ Թեև սա բավական համեստ պատվեր է, շուրջ 250 միլիոն ամերիկյան դոլարի, բայց կարևորային հանգամանքը, որ զենքնո ռազմամթերքը Հայաստանին է վաճառում ընթացիկ հակամարտության պայմաններում։
Բարեկամներ, հավելենք, որ հնդիկները նոր առաջարկում են հանդես եկել, որն էր մեծ իրարանցում և խուճապը առաջացրել Ադրբեջանում և Թուրքիայում։ Պարզվել է, որ հնդկական կառավարությունը դերևս ցանկանում է այս տարածաշրջանում շատ լուրջ խաղացող դառնալ, օգտվելով տարածաշրջանում եղած լարված իրավիճակից, ինչպես նաև Ռուսաստան, Ուկրաինա և առհասարակ Ռուսաստան արևմուտք շատ լարված հարաբերություններից, Հնդկաստանը ինչպես և Չինաստանը փորձում են աշխարհը իրենց ենթակայության տակ վերցնել, և Հնդկաստանը ըստ տարբեր աղբյուրների Հայաստանի Հանրապետությանը առաջարկել է իսկապես կարևորագույն լուծումներ և ամենաժամանակակից հզորագույն տեխնոլոգիաներով ապահոված զինտեխնիկա։ Հնդկաստանը դրական դերակատարություն կարող է ունենալ աշխարհի առջև ծառացած բազմաթիվ խնդիրների արդար լուծման գործում, այդ թվում և Հայաստանի։ Այս մասին հայտնել էր Հնդկաստանի վարչապետ Նարենդա Մոդին Հայաստանի իր գործընկերոջ հետ հանդիպան ժամանակ։ Հիշեցնենք, որ խաղասեր և ժողովրդավարական Հնդկաստանը դրական դերակատարություն կարող է ունենալ աշխարհի և մեր տարածաշրջանների առջև ծառացած բազմաթիվ խնդիրների արդար լուծման գործում։ Այս մասին ասել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը Հայաստանի և Հնդկաստանի միջև դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակի կապակցությամբ, Հնդկաստանի վարչապետ Նարենդա Մոդին ուղղված ուղերձում։ Փաշինյանը շեշտել էր, որ Հայաստանում չափազանց կարևորում են բարեկամ Հնդկաստանի տարեստարի աճող հեղինակությունը այսօրվա արագ փոփոխվող աշխարհակարգում։ Հայաստանը, ինչպես և նախկինում, պատրաստ է օժանդակել բարեկամ Հնդկաստանին տարբեր միջազգային հարթակներում, ասել էր գործադրի ղեկավարը։ Մեր ժողովրդերի միջև հազարամյա պատմություն ունեցող կապերը նոր լիցք են ստացել հատկապես վերջին տարիներին, ընդգծել է Փաշինյանը, դրա լավագույն վկայությունը համարելով օրեցօր աճող և զարգացող փոշիավետ համագործակցությունը տարբեր բնագավառներում։ Ավելին, որ 44 օրվա պատերազմից հետո նկատելիորեն ակտիվացել են հայ-հնդկական հարաբերությունները, օրակարգում մասնավորապես ռազմական համագործակցության հարցերն են քննարկվում։ Բարեկամներ, հավելենք, որ Հայաստանը մտադիր է Հնդկաստանից գնել ռազմական դրոններ և այլ սպառազինություն։ Այս տեղեկությունն էլ հայտնել է հնդկական մի շարք լրատվամիջոցներ։ Երևանը մտադիր է Դելից ռազմական դրոններ և այլ սպառազինություններ գնել, ու այդ նպատակով Հայաստանի պաշտպանության նախարարության պատվիրակությունը մեկնել էր Հնդկաստան գնման ենթակա զինատեսակների ցանկով։ Սա իսկապես շատ լուրջ առաջխաղացում է և պետք է Հայաստանը իր հարաբերությունները բավականին խորացնի Հնդկաստանի հետ, քանզի հնդիկները այսօր իսկապես որոշիչ դեր ունեն։